Մեղուների նոր պարսել շուտով կբզան, նեկտար կհավաքեն Վայոց ձորի սարերի ծաղիկներից։ Եղեգիսի գյուղերում միանգամից 150 փեթակ է ավելանալու։ Բնակիչներին այն նվեր է վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամից։ 500 փեթակ իր մեղուներով ու աշխատանքային բոլոր պարագաներով ծխեցնող փուքսից մինչև մեղվապահի արտահագուստ ու գլխարկ օրերս փոխանցվել է հատուկ դասընթաց անցած 30 ընտանիքի։ Մենք ունեցանք դասընթացներ փորձառու և անփորձ կամ սկսնակ մեղվաբույսների հետ, որի 30 շահառուները ստեղ են։ Շուրջ 500,000 դրամին համարժեք գույք ենք տրամադրելու այսօր։ Մեղվապահությունից ստացած եկամտով մի քիչ կչեզոքացնեն տեղացիների վնասն արջի հարձակումներից ներկայացրել է բնապահպանական կառույցի ղեկավարը։ Տեղեկացրել, որպեսզի սոված գիշատիչը գյուղեր չիջնի, անտառի տարբեր հատվածներում տանում նրանց համար խնձոր գազար են լցնում։ Գորշի կերի հարցն առաջիկայում կփորձեն ավելի հիմնավոր լուծել։ Ունենք միջոցառումներ, որոնց շարքում է նաև ուրեմն վայրի պտղատու անտառների հիմնումը եւ իրականում կոնֆլիկտի մեծ հատվածը դա բավականաչափ սնունդ չունենալն է վայրի բնության մեջ արջերի համար։ Անտառային ծառատունկին կներգրավեն տեղի բնակչությանը, որ գումար վաստակեն սոցիալական հոգս թեթևանա։ Ֆինանսավորումը թե այդ, թե մարդ արջ կոնֆլիկտը մեղմող այլ բաղադրիչների համար բրիտանական Դարվին նախաձեռնությունից է 3 տարվա կտրվածքով $1 միլիոն։ Մինչև սա հիմնադրամը Արենի, Եղեգնաձոր Վայք և Եղեգիս համայնքներում կենսաբազմազանության պահպանման նպատակով տրամադրել է էլեկտրական հովիվներ, գիշերային լուսավորություն անցկացրել, թվարկում է մարզպետը։ Եղեգիսի բոլոր գյուղերն էլ հիմնականում լուսավորում են։ Վերնաշենը չի։ Վերնաշենն էլ է տեղեր կան լուսավորում է, տեղեր կան չեն լուսավորում։ Այո, այդ հարցերը մոտ ապագայում լուծելու ենք։ Միքայելյանն ի դեպ կարծում է մարդիկ մի քիչ ուռճացնում են խնդիրը, երբ ասում են սարսափում են տնից դուրս գալ, արջը բակում լինի։ Ըստ բնապահպանների ուսումնասիրության գյուղերում կշտանալուն վարժված արջերն ընդամենը 4-5-ն են, ու այնպես չէ, որ ստեղծված իրավիճակում բնակչությունը մեղք չունի։ Աղբը թափվում է ուղակի ձորը եւ աղբի մեջ սնունդ կա եւ դա արջերին հետաքրքիր է, արդեն գրավում է, հրավիրում է, այսպես ասած, իրենց մոտ։ Քննարկվում է նաև փակվող աղբամանների անցնելու տարբերակ։ Կենդանու հետ շատ մոտ ապրելուն պետք է վարժվել, նախկինում հաշտեն չէ եղել, հին պատմություններ է հիշեցնում Ռուբեն Խաչատրյանը։ Երբ որ էլեկտրական հովիվներ չկային ժամանակին եւ մեղվապահություն էր իրականացվում, միշտ 1-2 փեթակ մի քիչ կողք դրել են, ասել են սա էլ արջի բաժինն է։ Երբ որ ծառ են տնկել, նույն ձևով մի քանի ծառ ավել են տնկել, ասել են սա էլ արջի բաժինն է։ Հիմա մարդիկ մի քիչ ագահ են դարձել, այլևս այդ արջի բաժինը չեն ուզում տալ։ Էկոլոգների բանաձևն է հարուստ բնությունից կենդանու բաժինն իրեն թողնել, կենսաբազմազանությունը չխախտվի։ Այս կողմերում այն չափազանց կարևոր է։ Ուրիշ ոչինչ որ չլինի, մարզի ջրային աղբյուրների կեսը Եղեգիսի սարերից է իջնում։ Հերմինե Բաղդասարյան, Լիպարիտ Ասատրյան, Ժիրայր Հաբետյան, լուրեր։